Էդ երբվանից հայոց պատմություն սովորելը էլ cool չի։ Պետք չէ կառչել անցյալից։ Շարժվիր առաջ, ապրիր ներկայով։ Cool ա, չէ՞ հնչում։ Իսկ ո՞վ ասաց, որ սեփական պատմությունը իմանալը, սեփական պատմությանը հղում անելը կամ սեփական պատմությունից խոսելը դա ներկայով ապրել չէ կամ առավել ևս հետընթաց է։ Առողջ առաջընթացի համար պետք է նախ եւ առաջ առողջ վերաբերմունք սեփական անցյալին։ Ինչ եք կարծում, եթե պատմությունը վատ բան լիներ, արդյոք որոշ երկրներ միլիարդներ կներդնեին, որ օրինակ իրենց համար պատմություն հորինեին, զբաղվեին պատմական կեղծարարությամբ կամ զրոյից ինչ-որ պատմություն ստեղծեին։ Կարճ հիշողություն ունենալը խրախուսելի է։ Ո՞ւմ ա հեշտ մանիպուլյացնել, ովքեր են հեշտ տրվում պոպուլիզմին, ում ուղեղն ա հեշտ լվանալ։ Իհարկե նրանց, ովքեր ունեն կարճ հիշողություն։ 5 տարի առաջ տեղի ունեցած դեպքերի հետ կապված ես այսօր սթորիներ եմ տեղադրել, որովհետև սեպտեմբերի 27-ն է։ Եղան մարդիկ, ովքեր արձագանքեցին այդ սթորիներին, պետք է ներկայով ապրել, առաջընթաց պետք է ունենալ։ Բլոգ վարելու ընթացքում ես շատ տարբեր տեսակետների եմ բախվել, շատ աբսուրդային ինձ համար, բայց ես չեմ դադարում զարմանալ։ Այս ֆորմատով, այս բովանդակությանը անդրադառնալուց բացի իմ մտքով ուրիշ որևէ պատասխան ուղղակի չանցավ։